Բարի երկու խոսքի իրավունքն է հայկական երկրորդի եթերում զրուցելու ենք Գևորգ Գյուլումյանի հետ, Երևանի պետական համալսարանի հայ բանասիրության ֆակուլտետի ուսանող եւ Էդվարդ Գալստյանի հետ, պետական համալսարանի ուսանողների հետ տարվող աշխատանքների կենտրոնի ծրագրերի համակարգով։ Բարևձեց, շնորհակալ եմ, որ հասցել եք։ Այսօր ասումնից հրավիրեցիք եւ այնտեղ հայտարարեցիք, որ 27-ի օրվանից դարձյալ ու նոր թափով շարունակելու եք ձեր բողոքի ակցիաները։ Մինչև երբ եւ մինչև ուշ, ինձ շատ հետաքրքիր։ Նախ նշեմ, մենք ասուլիսով հայտարարեցինք, որ երկուշաբթի օրվանից հստակ արձագանք կլինի, թե ինչ շարունակություն է ունենալու ակցիաները։ Գուցե ԵՊ ռեկտորի և գիտական խորհրդի կողմից մեր նամակին պատասխանը առիթ դառնա նրա, որ ակցիաները ևս որոշակի ժամանակով դադարեցված մնան և փորձենք ինստիտուցիոնալ կառուցողական դաշտում լուծումները փնտրել։ Իսկ ակցիաները շարունակվելու են այնքան ժամանակ, քանի դեռ հարցը չի քննարկվել իրական կառուցողական մթնոլորտում, քանի դեռ հաշվի չի առնվել մասնագիտական շրջանակների կարծիքը, քանի դեռ հաշվի չի առնվել ուսանողների կարծիքը, ովքեր դժգոհում են բարձրագույն կրթության մասին օրենքի նախագծում ներառված կետերի վերաբերյալ դժգոհություններ են հայտնում, քանի դեռ հաշվի չի առնվել հասարակական լայն շրջանակների կարծիքը։ Այսինքն դուք պատրաստ եք երկխոսելու, թե դրա ռեսուրսն այլևս սպառված է։ Մենք պատրաստ ենք երկխոսելու մեր առաջադրած պայմաններով, այսինքն մենք չենք պատրաստվում ի տարբերություն մեր շատ հարգելի դասախոսների գնալ կրթության գիտության նախարարություն և այնտեղ հանդիպել նախարարի հետ, քանի որ փորձը ցույց տվեց, որ այդ հանդիպումը անպտուղ անցավ, այդ հանդիպումը որևէ արդյունք չտվեց, ընդհակառակը բերեց ավելի հիասթափության ուսանողները, երիտասարդները, հասարակությունը տեսավ, թե ինչպես կարող է նախարարը վարվել, վերաբերել հայ մտավորականին։ Դա մեզ առիթ տվեց ևս մեկ անգամ հստակեցնելու մեր որոշումը առայն, որ հանդիպում, եթե լինի, հանդիպումը պետք է լինի Երևանի պետական համալսարանի պատերի ներսում, հանդիպումը պետք է լինի բաց ֆորմատով, որին կարողանան մասնակցել բոլոր շրջանակներում հենց պայքարը մղող ուսանողները կամ պարզապես ուսանողները, ովքեր հարցեր ունեն նախարարին, ինչպես նաև պրոֆեսորադասախոսական կազմը։ Այստեղ երկրորդ մաս կա, մենք նամակով դիմել ենք Երևանի պետական համալսարանի ռեկտորին և գիտական խորհրդի անդամներին, խնդրելով հրավիրել գիտական խորհրդի արտահերթ նիստ, որովհետև կարծում ենք, որ Երևանի պետական համալսարանը որպես ուսանողների շահերը ներկայացնող կառույց, որպես դասախոսների շահերը ներկայացնող կառույց, պետք է իր կարծիքը, տեսակետը հայտնի այս հարցի շուրջ, պարտադիր պետք է հայտնի։ Ընդհանուր կրթության մասին օրենքի շուրջ տեսակետ հայտնվել է, բարձրական տեսակետ հայտնվել է, սակայն կոնկրետ հայագիտական առարկաների վերաբերյալ որևէ առանձնացում չի եղել այդ կարծիքում։ Այսօր բացատրել եք ձեր հստակ պահանջը, նաև թե ինչով է ձերը տարբերվում դաշնակցականների պահանջից, ինչով։ Ըստ էության, տեսեք, պահանջների առումով մեր պահանջները համարյա թե բոլորը նույնն են, տարբերությամբ այն բանի, որ դաշնակցական երիտասարդները իրենց պահանջը դրել են հստակ, Արայիկ Հարությունյանը պետք է հեռանա։ Մեր պահանջը ի սկզբանե եղել է, իհարկե ընթացքում եղել են որոշ կատեգորիկ հայտարարություններ, բայց մեր պահանջը ի սկզբանե եղել է կամ ձևաչափով, այսինքն Արայիկ Հարությունյանը կամ աշխատում է ըստ էության, կամ տուն է գնում։ Մեր պահանջը այսօր էլ նույնն է, մենք այսօր էլ նույն տեսակետներն ունենք, որովհետև Հայաստանի Հանրապետության համար պատրաստվող մասնագետը պետք է տիրապետի հայոց լեզվին, պետք է հիմնարար գիտելիքներ ունենա հայոց պատմության մասին և այն պնդումները, թե դպրոցում կսովորեն բան, կոպիտ է հնչում, բայց մեր կապարանոց հայտարություններ են, որովհետև ձուկը ջրում արդեն այստեղ խոսակցություններ է տանում նախարարը։ Ինչի, տեսեք, բացի այդ ամենին, ես էլի եմ ասել, թվում է ես կրկվում եմ, բայց մի կերպ եմ ինձ զսպում, որ միտում չտեսնեմ նախարարության այս քաղաքականության մեջ։ Հայոց լեզուն ընդհանրապես տարբեր պատմության տարբեր շրջափուլերում, թե Օսմանյան կայսրության ժամանակ, թե ռուսական կայսրության տարածքում, թե խորհրդային Ադրբեջանում, թե այսօր հարևան Վրաստանում, խոսքը ջավախքի մասին է, ճնշումների են ենթարկվում, և հաճախ տպավորությունն այնպիսին է, որ նախարար Հարությունյանը որդեգրել է այդ մարդկանց քաղաքականությունը։
Մենք իհարկե չենք ուզում վիրավորել նրան, անպատվել նրան, բայց նա դրդում է այդ ամենին։ Ուղղորդված ինչ որ քաղաքականություն կա, որովհետև խոսքը տեսը Հայաստանի Հանրապետությունում մարդիկ պարտադիր անցնում են անգլերեն, ռուսերեն, գերմաներեն, այսինքն այլընտրանքի տեսքով, անգլերեն կամ որևէ մեկայի օտար լեզու, բայց հայերենը պարտադիր չէ, սա ծիծաղելի է, մենք չենք ընդունում սա և թույլ չենք տալու, որովհետև սա մեր երկիրն է, մեր երեխաների երկիրն է և մենք մեր երեխաների համար նման երկիր չենք պատկերացնում։ Ու քանի որ այստեղ շեշտվեց դաշնակցական երիտասարդների պահանջից մեր ունեցած պահանջի տարբերության մասին, ուզեմ հատուկ շեշտել, այս օրերի ընթացքում մեզ կապել են տարբեր քաղաքական ուժերի հետ, տարբեր անհատների հետ, գրեթե բոլորի հետ կապել են, ես մի անգամ նույնիսկ մեր ակցիաներից մեկի ժամանակ ասացի, որ մենք միայն Լյուցիֆերի հետ չեն կապել մեզ, դա էլ հեռու չէ։ Ուրեմն, այն, որ մենք կապ չունենք որևէ քաղաքական ուժի հետ, չի նշանակում, որ մենք ինչ-որ խնդիր ունենք դաշնակցական երիտասարդների արած ակցիայի հետ կամ մենք անհամաձայնություններ ունենք, ընդհակառակը բոլորիս խնդիրը մեկն է այստեղ, բոլոր դաշտում պայքարող երիտասարդների խնդիրը Հայաստանի Հանրապետության կրթության համակարգն է։ Պարզապես շատերը ընտրել են պայքարի տարբեր ֆորմատներ, ձևակերպել են տարբեր պահանջներ։ Ի աջակցություն մեր ընկերների, ովքեր այնտեղ նստացույց էին անում, որոնց մեջ շատ են նաև Երևանի պետական համալսարանի ուսանողները, մենք մի քանի օր շարունակ երթով գնացել ենք այնտեղ և ողջունել ենք մեր ընկերներին, այսինքն այստեղ կա պահանջների տարբեր ձևակերպումներ, բայց ես առանձնապես կարծում եմ, որ երիտասարդների պահանջը ընդհանուր բոլորինը նույնն է, այսինքն կա ընդհանուր հասարակական հանրային երիտասարդական պահանջ և դա սխալ է կապել Հոյդայի, չգիտեմ, ՀԱԿ-ի կամ որևէ այլ կուսակցության պատկանելության հետ։ Մենք ունենք ընդհանուր պահանջ և մենք որևէ հակասություն չունենք այս դեպքում, պարզապես ընտրել ենք տարբեր ուղիներ այդ պահանջը ձևակերպելու և այդ խնդիրների լուծումը ստանալու համար։ Դուք դասերից բացակայում եք և կա ինֆորմացիա, որ նախարարը հրահանգել է չներել նրանց, ովքեր այս նպատակով, այս պատճառով, միգուցե կարելի այսպես էլ ասել, բացակայել են, դուք ձեզ սա չի անհանգստացնում։ Անկեղծ ասած, ստացված մամուլում շրջանառվող այդ տեղեկությունները ասում են, թե ձևաչափով են, այսինքն հավաստի չեն, միտում չկա ամենևին, օդից կախված լուրեր, միտում չկա ամենևին որևէ լրատվի միջոցի վիրավորելու, բայց քանի որ չկա հստակ տեղեկություն, հստակ փաստ, մենք դրան դուրս չենք վերաբերվում, բայց միաժամանակ մենք ուզում ենք հստակ շեշտել, ընդգծել, որ մեր մայրենի լեզվի, մեր պատմության համար մղվող պայքարի ընթացքում դրա պատճառով ոչ ոք չի կարող մեզ դուրս թողնել համալսարանից, ոչ ոք չի կարող մեզ ազատել աշխատանքից և բացի այդ անցյալ տարի Հայաստանում տեղի ունեցած քաղաքական մեծ զարգացումների ժամանակ այն մարդը, ով հիմա պետք է մեզ դուրս թողնի համալսարանից, մեզ ազատի աշխատանքից, հորդորում էր նույնիսկ դպրոցականներին դասի չգնալ, ինքը ճանապարհ էր փակում, ինքը առաջարկում էր, հորդորում էր իր ուսանողներին դասի չգնալ, ինքը աշխատանքի չէր գնում։ Մենք հիմա ճանապարհներ չենք փակում, հանուն մեր մայրենի լեզվի մենք հայտարարել ենք դասադուլ և գործադուլ, դրա համար ոչ ոք չի կարող մեզ ազատել աշխատանքից կամ դասից չգնել։ Չեք փակի, թե առայժմ չեք փակում։ Ոչինչ չեմ կարող ասել այդ մասը, շատ լավ, զարգացումները ցույց կտա։ Ձեզ մեղադրում են առայն, թե պայքարը պայմանավորված է դասախոսների, դասաժամերի պակասով, ճշմարտության գետ մեկ հատիկ էլ չկա ասվածում։ Կարևոր հարց է, ես այսօր էլ այդ հարցը մի անգամ եմ ստացել և իմ կողքի նստած ուսանողներին, որոնց մեջ կան նաև առաջին կուրսի ուսանողներ, հարցրեցի, ընկերներ, դուք դասաժամի խնդիր ունեք, այսինքն դրա հետևում մեկն էլ կարող է կանգնել, ասել օրինակ, որ մենք կատարում ենք Մոսադի պատվերը, մենք կատարում ենք, չգիտեմ, այլ մոլորակից ինչ-որ մարդիկ եկել մեզ ստիպում են, հատուկ նախարարության համար կրկնում եմ 98-րդ անգամ, դասախոսներին մենք ենք հորդորել, խնդրել, պահանջել, որ միանան մեզ։ Այսօր էլ խնդրում ենք, եվ եթե բանը հասել է նրան, որ
քննարկենք հարցը, դասախոսներն են ուղղորդում մեզ, թե մենք դասախոսներին, նախ ոչ ոք, ոչ մեկին չի ուղղորդում, բայց ի սկզբանե պայքարի ժամանակ պայքարը սկսել ենք մենք եւ դասախոսները բազմիցս մեզ հորդորել են վերադառնալ լսարան, բայց վերջին դեպքերից հետո այն է, որ Արայիկ Հարությունյանը նախարարության շենքում իրեն տանտիրոջ պես զգալով մեղմ ասած, չգիտեմ ինչ բառ ասեմ, իր նախարարին, հայ նախարարին պատիվ չբերող պահվածքով դիմավորեց հայ մտավորականներին, ես կարծում եմ, որ այսքանից հետո դասախոսները այո պետք է գործադուլանեն, և եթե նախարարը շարունակի նույն քաղաքականությունը, որքան էլ հիմա կապեն քաղաքական զարգացումների հետ, այսինքն նախարարը պրոֆեսորի հետ խոսի գրիչ թափտալով, պատկառելի դասախոսի մասին խոսի, տանել նրան, տանել կամ բերելով, ակադեմիկոսը բան ասի, նա հեգնի, բազմաթիվ հերոսների, բազմաթիվ չեմպիոնների անտեսելով որոշի, որ պետք է ֆինանսավորի ինչ-որ տղամարդու և կնոջ միջօրեականի, ինչ-որ փողոցային արվեստի, այո, բոլոր ճանապարհները տանում են նրան, որ պահանջվի Արայիկ Հարությունյանի հրաժարականը, և դրա միակ կազմակերպիչի անուն ազգանունն է Արայիկ Հարությունյան։ Չի ստացվում արդյոք, որ ձեր պայքարը Արայիկ Հարությունյան անձի դեմ է։ Ոչ, ոչ։ Այստեղ մենք առաջի օրերից նշել ենք, մենք մեր պայքարը ընդդեմ ինչ-որ մեկին չէ, մեր պայքարը ընդդեմ անձանց չէ, ընդդեմ քաղաքական գործիչների չէ, մեր պայքարը հանունի մասին է։ Մենք պայքարում ենք հանուն մեր ազգային արժեքների պահպանության, հանուն հայագիտության, հանուն հայոց լեզվի և հայոց պատմության։ Եթե այս պահին այդ կրթական քաղաքականությունը իրականացնում է Արայիկ Հարությունյանը, բնական է, որ շատ հարցերում դիակավորվում է հենց նա։ Բայց մեր պայքարը ամենևին Արայիկ Հարությունյան անձի դեմ չէ, մեր պայքարը նրավարած կրթական մշակութային քաղաքականության դեմ է, ու եթե մասնավորապես մեր մասին ենք խոսում, կրթական քաղաքականության դեմ է։ Բուհի առանձին դասախոսներ բոլորս ենք տեսնում, որ իրենց ակտիվությամբ ոչնչով չեն զիջում ձեզ։ Ընդհանուր մթնոլորտն ինչպիսին է, ուզում հասկանալ համարսարանի ներսում, կան այնպիսիք արդյոք, որոնք ինչ-որ բանով, օրինակ պաշտոնով կամ ինչ-որ թղթապանակներ ավելի բարձրաստիճանների ձեռքում գտնվելու պատճառով կաշխանդված են։ Կարծում եմ, որ այո, կան այդպիսիք, բայց սկսեմ հարցի սկզբից։ Վերջին երկու օրերին մենք հանդիպումներ ենք ունեցել Երևանի պետական համալսարանի շատ դասախոսների, դեկանների, ինչպես նաև գիտական խորհրդի ուսանող անդամների հետ։ Ի պատիվ շատերի նշեմ, որ շատերը պատրաստ են առնվազն հարցը քննարկել ամենաբարձր մակարդակում, շատերն էլ բավականին հեղինակավոր դասախոսներ իրենց դրսևորում են այնպես, որ պարզապես հասկանում ես, որ մեծ պատիվ է լինել նրանց ուսանողը և մեծ պատիվ է ուսանել մի բուհում, որտեղ դասավանդում են նման դասախոսներ։ Բայց հանդիպում են նաև դասախոսներ, ովքեր ըստ էության անձնական շահը կամ ներֆակուլտետային, ներխմբային շահը վեր են դասում, այս դեպքում ազգային ու համապետական շահից կարելի ասել։ Տեսեք, մեր մտավախությունը ինչում է, երբ ասում են, թող բուհերը որոշեն իրենց մոտ հայոց լեզուն պարտադիր դասավանդվի թե չէ, կամ թող ֆակուլտետները որոշեն, կամ ֆակուլտետի դեկաններ կամ կան դասախոսներ, ումաունները հիմա իհարկե չեմ նշի, ովքեր սկզբունքորեն համաձայն լինելով են մտքի հետ, որ հայոց լեզուն և հայոց պատմությունը շատ պետք են հայ ուսանողին, որ հայոց լեզու, հայոց պատմություն պետք է իմանա բուհ ավարտած, Հայաստանում բուհ ավարտած ցանկացած մարդ, նաև խնդի ունեն բավարարելու իրենց ֆակուլտետի դասախոսների դրույքաժամի հետ կապված խնդիրները, ու ցավոք սրտի կարող են հանդիպել, չենք բացառում, որ կհանդիպեն նաև դեպքեր, երբ որ ներֆակուլտետային լարումներից, բախումներից, աշխատակիցների դժգոհություններից խուսափելու համար դեկանը կամ այն որոշում կայացնող մարդիկ, ովքեր իրոք հակված են հայոց լեզուն և հայոց պատմությունը պաշտպանել, իրոք հակված են, որ իրենց ուսանողներին դա դասավանդվի,
պարզապես կհրաժարվեն այդ առարկաներից կուլ գնալով այդ բոլոր լարումներին, որոնք կարող են լինել ֆակուլտետի ներսում։ Այդ դա մեծ մտավախությունների տեղիք է տալիս։ Ես մի լրացում ունեմ առարկաների հետ կապված, ընդհանրապես ոչ միայն հայոց լեզվի, հայոց պատմության խոսքը, նաև դպրոցական, եթե գնանք հերոյի իհարկե մեր թիրախը, եթե կարելի այդպես ասել, հիմա բուհական առարկաների մասին է խոսքը, բայց եթե տարվում է նորան նույն կրոնի պատմությունը կամ հայոց պատմությունը, տեսեք, հայոց պատմության մասին խոսենք, որպես ոչ մասնագետներ արդեն, պատմության առարկա, պատմություն առարկայից աշակերտը դպրոցում ավելի շատ այս պահին սովորում է, որքան էլ կոպիտ հնչի, անգիր տարեթվեր և անուններ։ Բուհում պետք է ավելի նոր մոտեցումներ, իրադարձությունները, այսինքն վերլուծությունը, հիմնահարցեր, վարդը կարողանա վերլուծել։ Սարդարապատի ճակատամարտի մասին ասենք, խոսելիս ոչ թե անգիր իմանա միայն զորքերի քանակն ու տարեթվելը և անունները, այլ նաև հիմնահարցերը, պատճառները, խանգարի չանգամանքները, այդ ամենը շատ կարևոր են։ Նույնը լեզվի հետ կապված, դուք պատկերացրեք, որ մասնագետը յուրաքանչյուր տարիք ունի համապատասխան լեզվամտածողություն շրջափուլ։ Պատկերացրեք, դպրոցական լեզվամտածողությամբ մարդը 28-30 տարեկանում գիտական հոդված է գրում, ասենք, ֆիզիկայից։ Դա անթերնելի չի լինի պարզապես։ Եվ որքան էլ հիմա պնդեն, որ ասեն հայերենով է անցկացվում, հում է, իրենց առաջարկածը հում է։ Մեր դպրոցը այս պահին հարկ ու պատիվ մեր ուսուցիչներին, ես ամենևին չեմ ուզում թերագնահատել նրանց աշխատանքը, բայց մեր դպրոցը այս պահին չի տալիս այն գիտելիքը, դա ոչ թե կապված է ուսուցիչներից, դա երևի մեթոդական խնդիր է ավելի, ես խորացած չեմ այնքան այդ մասնագիտության մեջ, դա ավելի մեթոդական խնդիր է և դպրոցը չի պատրաստում այնպես, որ մարդը կարողանա ընդունվել բուհ, Եվ մյուս առարկաների անհրաժեշտությունը չի մանա։ Եվ մյուս առարկաների անհրաժեշտությունը չունենա։ Մենք Էլեկտրիկ Երևանի 150 դրամների պայքարի ականատեսնենք եղել, որոնց ակտիվ մասնակիցներն այսօր քաղաքական ներկապնակի հիմնական գույներն են։ 2018-ի իրադարձություններից և դրանից հետո պարզ դարձավ նաև, թե ինչի համար էր նաև նրանց պայքարը։ Հնարավոր է ձեզ հետ էլ նույնը կրկնվի, ես սա վատմիտումով չեմ հարցնում։ Տեսեք, այս պայքարի մեջ քաղաքական որևէ նպատակ, քաղաքական որևէ ամբիցիա չկա։ Եվ ես վստահ ասում եմ պայքարի միացած բոլոր ուսանողների անունից և առավել ևս համակարգող խմբի ներկայացուցիչների անունից։ Մենք չենք պատրաստվում այս պայքարը օգտագործել որպես կներեք ռուսերեն բարիս համար տրամպլին հետագայում քաղաքականություն մտնելու համար։ Նաև չեմ ուզում դատապարտել այն մարդկանց, ովքեր տարբեր պայքարների, տարբեր շարժումների արդյունքում ներկայում հայտնվել են քաղաքական դաշտում, որովհետև դա երևի բնական է, որ ակտիվ քաղաքացիական կյանք վարող մարդիկ հետագայում զբաղվում են քաղաքականությամբ։ Այ հարցեր են ինձ մոտ առաջացնում, երբ գաղափարի համար տարվող պայքարի շղարշի տակ, փաթեթավորման տակ մարդիկ դնում են քաղաքական ամբիցիաներ։ Մենք չունենք այդպիսի քաղաքական ամբիցիաներ և ես ամենայն պատասխանատվությամբ ասում եմ, որ այս պայքարը որպես գեղեցիկ զարդատուփ չի օգտագործվելու հետագայում մեզ քաղաքականության մեջ ժողովրդին մատուցելու համար։ Այսինքն բացառում եք, որ դուք երբևէ կզբաղվեք քաղաքականությամբ։ Ոչ, չենք բացառում, գուցե հետագայում մի քիչ կարող է հումորային հնչել, որևէ մեկը մեզից դառնում է մաքի անվտանգության քարտուղարը, ոչ չենք կարող ասել, այս պահի դրությամբ մեր նպատակը, մեր պայքարի նպատակը հայոց լեզուն, գրականությունը և պատմությունն է։ Ուզում ենք նախարարությանը կոպիտ չհնչի բացատրել, որովհետև առաջարկելով չեղավ, ստիպված ենք բացատրել արդեն, որ պատմությունից խորհրդային շրջանից մեզ արդեն հայտնի է, էլի ռուսերեն բառը օգտագործեն, որը դարձատրական մի պերեստրոյկա, որը այնքան էլ լավ վաղճան չի ունեցել, և այս պերեստրոյկան էլ, որը փորձում է իրականացնել Արայիկ Հարությունյանը, արդեն է սկզբնակետում լավ վաղճան չի ունենում, արդեն
սկզբից գոնե միջնամասից, վերջից մի քիչ առաջ կարելի էր տեսնել թերություններ եւ շտկել այդ թերը, բայց այստեղ ոչ թե թերություններ կան, այլ ընդհանրապես Փաթեթը թերություն է։ Մենք հիմա խոսում ենք միայն կրթական համակարգ այդ լեզվի բաղադրիչի մասին, այդ երեք առարկաների մասին, բայց այնտեղ այդ բարձրագույն կրթության մասին օրենքի բազմաթիվ տարընթերցումներ կան, այսինքն նույն դեկանների նշանակով ես կարծեմ հիմա դա պետք է վերանայվի, որովհետև այնպիսի մի իրավիճակ էր ստեղծվել, որ նախարարը կարող էր վերահսկել ամբիոնի վարիչին։ Այստեղ մի շատ հետաքրքիր հանգամանք էլ կարելի է նշել։ Պարոն Հարությունյանը դեռևս Երևանի պետական համալսարանում աշխատելու տարիներին տարբեր առիթներով, նաև հրապարակային, իր տեսակետներ հայտնում ԲՈՒ-ի ներքին ինքնավարության հետ կապված։ Ու նաև հայոց լեզվի և հայոց պատմությունը առարկաների դասավանդման պարտադիր բաղադրիչը հանելիս պատճառներից մեկն էլ նշվում է ԲՈՒ-ի ներքին ինքնավարության բարձրացումը։ Բարձրագույն կրթության մասին օրենքում, ինչքան էլ այս ամենից հետո զարմանալի կհնչի, որևէ խոսք չկա կառավարության կազմի կամ կառավարության կողմից ներկայացվող կազմի անդամների պակասեցման մասին, այսինքն ընդհակառակը կառավարության կողմից նորից առաջադրվելու են ԲՈՒ-ի ղեկավարման խորհրդի կազմի անդամների 50%-ը, մնացած տոկոսները բաշխվելու են ուսանողների, համալսարանականների, դասախոսների, մեկ էլ եթե չեմ սխալվում, հա, տնտեսվարողների միջև, այսինքն այստեղ ոչ միայն ԲՈՒ-ի ինքնավարությունը չի բարելավվում ու չի բարձրացվում, այլև ԲՈՒ-ի համալսարանականները փաստացի համալսարանում որոշում կայացնելու հնարավորությունից զրկվում են, որովհետև ղեկավարման խորհրդում դառնում են պարզ փոքրամասնություն։ Շնորհակալ եմ, ձեր գործերին հաջողություն եմ մաղթում։ Հայկական երկրորդի եթերում խոսքի իրավունքներ, դրանից օգտվեցին Գևորգ Գյուլումյանը, ԵՊՀ հայվանասության ֆակուլտետի ուսանող, և Էդվարդ Գալստյանը, ԵՊՀ ուսանողների հետ տարվող աշխատանքների կենտրոնի ծրագրերի համակարգողը։ Կհանդիպենք, ցտեսություն։ Ամեն օր օրվա ամենակարևորից առանց արհեստական հավելումների։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։